Հանը ընդհոշ։ Եվ որդվո, եվ հոգվույն սերպվո, ամեն։ Քրիստոնեական կյանքի մեջ կան հիմնարար դրույթներ, որով չի կարելի խախտել։ Օրինակ, մենք ուխտի մեջ ենք մտնում Աստծո սուրբ մկրտությամբ։ Եվ մենք կամ դարձի ենք գալի վերանորոգելու կամ վերահաստատելու մեր մկրտության ուխտը։ Եվ այս մկրտության ուխտը հիմնական բաները երկու մասից են բաղկացած։ Աստված ինչ է անում մեր հետ։ Եվ մենք ինչ պարտավոր ենք, որ անենք Աստծո։ Աստված մեզ մկրտվում ենք և արդարացնում է։ Երկրորդ, մենք տեսնում ենք, որ տարօրինակ բան է կատարվում։ Աստված արդարացնելուց հետո մեզ սրբում է, մաքրում է ամեն տեսակ մեղքից։ Մեզ ազատում է դիվային ներգործությունից։ Եվ մի բան մեզնից պահանջում է, ծառայել Աստծոն։ Այս ծառայության բուն ընթացքը բազմաբնույթ է, բայց հիմնականում բաղկացած է մի քանի մասերից։ Առաջին մասը սա է, որ մենք պիտի Աստծո խոսքը ընթերցենք, լուրջ, այսօր կնայենք ոնց մի կարդանք, և պիտի այդ Աստծո խոսքը մենք նյութականացնենք։ Ոնց եղավ, Սուրբ Հոգին եկավ Աստվածամոր մեջ, և Աստված մարմնացավ, նյութական դարձավ։ Հիսուսը շատ հետաքրքիր բաներ էր ասում։ Ասում էր, մարդ եկելի է, միգուցե ինձ չեք հավատում, բայց ինչի իմ գործերի չեք հավատում։ Ուրեմն մենք շրջապատված ենք մարդկանցով, որոնց Աստծո ողորմությունով պիտի ավետարանը վկայենք։ Եվ այս վկայության հիմնարար գործը պիտի լինի մեր գործերը, մեր քայլերը, մեր ընթացքը նյութականանա Աստվածային խոսքը և մեր դրանք վկայության խոսք լինեն։ Երեք բան կատարում է Աստծո խոսքը մեր մեջ։ Մեր միտքը հավատով լուսավորում է։ Օրինակ, սաղս մտքեր ունենք։ Մարդը նենց է սարկած, եզնիկ կողբացին ասում, անենց ենք մենք սարկած, որ ամեն մարդ մտածում է իրա խելքը մի քիչ շատ է, քան կողքինինը։ Սա մթագնաց մտքի արդյունքը։ Բայց այստեղ Աստվածաշունչը մեզ ուրիշ բան է ասում։ Ասում է, որպեսի քո միտքը լուսավորվի։ Երկրորդը, հոգին պիտի սնուցվի հույսով։ Եվ երրորդը, սիրտը պիտի ջերմանա սիրով։ Եվ դրա համար մեր պաշտամունքը և փառաբանությունը Աստծոն դառնում են բազմաբովանդակ, անկեղծ ու նվիրական։ Ինչի համար, որովհետև հոգով, մտքով ու մարմնով Աստծոն ենք պաշտում։ Այսօր մի փոքր ուզում եմ խոսեմ նախաբանի նման հայտնության գրքի մասին։ Հայտնության գիրքը հայրերը շատ զգուշացրել են կարդալուց։ Ես արդեն չեմ անում քանի անգամ ասեմ, 5 ասեմ, 6 ասեմ, 7 անգամ, մեծ հայտարարություններ, պոռոտախոս խոսքեր ենք լսել, հեսա Հիսուսը գալու է, մենք հաշվել ենք։ Ինչ որ Աստվածաշնչում գրված է, որ ոչ ոք չգիտի, մարդն ասում է, ես հաշվել եմ, ես գիտեմ։ Բայց միթե հայտնության գրքի մեջ ուրիշ բաներ չի գրած։ Այսօր մենք այդ ուրիշ բաներից մի քանիսը պիտի կարդանք։ Հայտնության գրքի մեջ 7 երանելիներ կան, որ Աստված երանի է տալի մարդուն։ Այս երանելիները մի քանիսը այսօր ուզում եմ կարդանք և դրանց վրա խոկանք, մտածենք, աշխատենք դրանք մեր մտքից իջնի մեր սրտի մեջ և մեր սրտի մեջ նյութականանա, կյանք դառնա մեր գործնեության շնորհիվ։ Գրքեր կա, որ չգիտես, Աստվածաշունչ են, թե չէ,
Ողոս Սրբազան առաքյալն ասում է ամբողջ գիրքն է Աստվածաշունչ, Աստծո շնչով, Աստծո հոգիով, Աստծո առաջնորդությամբ գրված, բայց հայտնության գիրքը շատ յուրօրինակ է։ Հայտնության գիրքը Հովհաննեսը ասում է, ես այս բաները գրում եմ Հիսուս Քրիստոսի հրամանով, ինքը տեսավ, հայտնվեց ինձ, հրամայեց ու կարգադրեց, ասեց, գրի, ինչ որ տեսնում ես, այն որ հիմա կա եւ այն որ հետո պիտի լինի, ես շատ տարօրինակ բան է, Աստվածաշունչը մեզ ցույց է տալի, որ բառ առ բառ Աստվածային ներշնչումը կա հայտնության գրքի մեջ։ Իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօրվա մեր քարոզչության նյութը կամ զրույցի նյութը շատ հետաքրքիր է։ Մենք ուզում ենք Աստվածաշնչում անցնենք առաջի երանին։ Տեսեք հենց առաջի գլխի մեջ ինչ է ասում. Երանի նրան, ով կարդում է, ու նրանց, ովքեր լսում են այս մարգարեության խոսքերը եւ ամուր պահում են այն ամենը, ինչ սրանում գրված են, քանի որ ժամանակը մոտ է։ Սա շատ լուրջ գործ է, երեք քայլ, դրա մասին ուզում ենք մի քիչ այսօր խոսենք։ Առաջինը՝ կարդալ Աստծո խոսքը։ Ժամանակին շատ քիչ մարդիկ են կարողացել կարդալ։ Օրինակ դուք գիտեք, որ Պետրոսը եւ Հովհաննեսը անգրագետ են եղել։ Երբ որ սրանց բռնեցին, քննեցին, տեսան, գրել կարդալ չգիտեն։ Այսօր Աստվածաշունչը մենք հասել ենք մի դարաշրջան, մեր մեջի ամենաանգրագետն էլ գոնե կարդալ գիտի։ Այսօր մենք կարող ենք կարդալ։ Ես հիշում եմ, որ այդ դարը այս կոմունիստներին, որ դուք դες գողում եք եւ այդ ամբողջ անեծքը իրանց վրայի մեր վրա եք բերում, այդ ժամանակներում առաջի անգամ մեզ ավտոբուսով գրքեր բերեցին 1500 Աստվածաշունչ։ Բայց այն վաղ եղբայրակցության թիվը շատ մեծ էր։ Որ հիմա հետ եմ նայում, ինչ արեց եղբայրակցությունը, մի հատ հետաքրքիր պատասխան եմ գտել։ Աստծո զորությունով, մեր սխալներով հանդերձ, մենք ջարդու փշուր կարողացանք անել Աստծո միջոցով մեր երկրի եղած գիտական աթեիզմը, գիտական կոմունիզմը։ Ինչ վրա ենք այսօր ուրախանում։ Էն մեկը, մի հատ տաքսի շոֆեր, մի հատ բան պատմեմ, շատ ազդվել եմ, ասեց մի օր մի հատ մարդ էր նստել, ասեց, ախպեր, առաջ լավ էր գնում էինք, ծովաբան, ասեց, ես իրան արցի, որտեղ էիք քնում, որտեղ են քնել, գիտես, շատ կեղտոտ տեղ, տուալետդ որտեղ էր, ախպեր, այդ տան մեջ, ամոթը ասել են դրսում փայտերի մեջ, ես էր մեր լավը։ Մենք երբեմն անասնական մակարդակի ենք իշնում, ուտենք, խմենք, թրքենք, ուրիշ ոչ մի բան չկա մեր մեջ, թե ինչ կլներ, թե ով ինչ հարց կտա քեզ, ինչ պետք է պատասխանես, երբեմն չենք էլ մտածում, Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն այսօր Աստծո խոսքը մեզ ուրիշ բան է նկարում, ասում է երանի նրանց, ովքեր կարդում են։ Սա Աստծոն ծառայելու հիմնարարմի մեթոդ է, կարդանք Աստծո խոսքը։ Այսօրվա քրիստոնյաները շատ քիչ, սակավ են կարդում Աստծո խոսքը, Տերը թող մեզ խղճա ու ողորմի։ Մենք պիտի կարդանք լրջությամբ։ Երկրորդ ասում է, ովքեր լսում են, մենք շատ բաներ ենք կարդում։ Անցյալ օրը մեր քույրերից մեկը հետաքրքիր բան վկայեց, մի սաղմոս կարդաց, մի քանի հոգով էինք, երեք հոգով տիաղոտ քանեինք, և ես ասեցի, ինչ հետաքրքիր, այս սաղմոսը ես տունը կարդում եմ, բայց որստե մի քանի հոգով ենք կարդում, ես լրիվ ուրիշ բաներ եմ տեսնում, որ առաջ չէի տեսնում։ Այս խոսքերը դուք բոլորդ գիտեք, բայց մենք հավատում ենք, որ Աստծո հոգու ներկայությամբ դուք բոլորովին ուրիշ մոտեցում կունենաք այս խոսքերին։ Երրորդ կետը, ուրեմն
ես կարդում եմ, ես լսում եմ, ես աշխատում եմ այդ խոսքը որպես Աստծո խոսք ճանաչել, ընդունել, եւ երրորդը պահում եմ։ Մեր հաշվարկները հետաքրքիր բան էլ ես եմ հաշվել։ Ուրեմն երբ որ որոշ պետություններ նեղությունների են մատնվում, սկսում են այդ չիպերի գաղափարը տարածել։ Ինչքան ես եմ հասկացել, մի քանի ամիսը դե այդ չիպերը էլի գցել ձեր բեյնը։ Շատ զգուշ մնացեք։ Էսի սատանայական խաղը։ Աստվածաշունչը ինչ ասում այդ չիպերի մասին։ Ասում են նրանք, ովքեր Հիսուսի գալու հույսը ունեն, ոչ թե սատանայի նշանները իրանց վրա վերցնելու նշանը, ապա Հիսուսի գալը, շատ հետաքրքիր բան պիտի անեն։ Նրանք իրենք իրենց պիտի մաքրեն, ինչպես Աստված մաքուր է։ Սա է Աստծո սպասելու հույսը։ Ինչ է եղել այս մաքրության հարցը։ Մենք մաքրությունից շատ հեռու մարդիկ ենք։ Բայց Աստծո խոսքը մեզ սովորացնում է, թե մեր հին վիճակը ինչ էր։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, անոնով քրիստոնյաներ, ովքեր եկեղեցի են գնում, այդպես խոնարհեն, ես են ենել, բայց մաքրությունից տեղյակ չեն։ Ես ուզում եմ այս մաքրության հարցը դուք լուրջ լսեք եւ նայեք, թե ով ենք մենք։ Դուք այն ժամանակ առանց Քրիստոսի էիք, օտարացած էիք Իսրայելի քաղաքակրթությունից, խոստման ուխտերին օտար էիք։ Ես վերջերս բանտից նամակ ստացանք, մեր եղբայրներից մեկը բանտից գրում էր, ասում էր, ինչի են մարդիկ փոքր ժամանակ մկրտվում։ Ես էլ նամակի մեջ գրեցի, ասի, իսկ ինչի են մեծ ժամանակ մկրտվում։ Ինչ եք մկրտվում, ուտե խոստում կա։ Բայց գործկարակելոցի երկրորդ գլխի, երբ որ եկեղեցին լսեց այդ խոստումը, խոնարհվեց խոստումը, խոստումը Աստված էր տվել։ Ինչ էր ասում այդ խոստումը։ Խոստումը ձերն է ու ձեր սերընտինը, ձեր երեխեքինը, ձեր բալեկինը կապ չունի, 10 տարեկան են, 5 տարեկան են, նոր են ծնվել։ Սա շատ լուրջ բան է։ Մենք մկրտվում ենք, որովհետև խոստում կա, եւ այս խոստումը հավիտենական կյանք է։ Մի օր մեկը շատ խոսած սուս մնացի, այ մարդ ասի, չխոսամ էլ այդ մկրտության նյութով։ Ասեցի, կներես էլի, քանի տարեկան պետք է մկրտվեն։ Ասում է, չգիտեմ։ Մինչև չափահաս դառնա, ի՞նչ է չափահասությունը։ Ինչի Աստվածաշունչը չի հաստատում կամ ձևակերպում ինչա չափահասությունը։ Դուք գիտեք ինչքան երեխեք են մահանում, շատ մեծ թիվ է մանկան մահացությունը ամբողջ աշխարհում։ Բա դրանք մենք բաներ ենք հնարում, որ Աստվածաշնչում չկա։ Ասի տղա ջան, այդ գաղափարը, այդ բապտիզմի կամ մկրտականության գաղափարը 100-200 տարի է, որ տարածված աշխարհով մեկ, բան դրանից առաջ սաղ մարդիկ հիմար են եղել, տգետ են եղել, աստվածաբան չեն եղել, այդ օրացույցը, որ կարդակ կտեսնեք ինչ գաղափարներ կա, մարդն ամաչում է, որ ինքը քրիստոնյա է այդ մեծերի մոտ։ Եվ ուրեմն տեսեք ինչ ասում, դուք կարող է հավատում եք, որ Աստված կա, բայց դուք օտար եք Աստծո ուխտերին, շատ հետաքրքիր բան է։ Այս աշխարհում առանց հույսի էիք եւ առանց Աստծո։ Տեսեք ինչ է տալի մեզ քրիստոնեությունը, մեզ հույս է տալի, մեզ հավիտենական կյանքի խոստումներով է լցնում մեր առօրյան, մեր կյանքին իմաստ է տալիս։ Ուրեմն, եթե որևէ մեկը գա
ու ձեզ պատմի ես ինչ նշանի, ենիս նշանի մասին, աստծո գալու, ես ինչ դրանում ինչ էր են, որ չիպերի մասին և այլն, դուք ուշադիր նայեք, այդ մարդը իրան մաքրող մարդա թե չէ, փոխանակ խոսի մեր սրբության մասին, մենք երբեմն խոսում ենք ուրիշ բաների մասին, որոնք անօգուտ զրույցներ, փուչ խոսքեր են։ Հիսուսի գալստի մասին հույսը շատ հստակ է։ Հովհանես առաքյալը իր ուղերձում ասում է, նրանք ովքեր այս հույսը ունեն, մաքրում է ինքն իրեն, ինչպես որ նա Աստված մաքուր է։ Սա է հույսի դրսևորումը։ Ուրեմն սովորական մարդը մենք տեսանք անհույս մարդ է, բայց Աստծո մարդը հույս ունի։ Եվ այս հույսը նրան երբեք ամոթով չի թողնելու։ Ուրեմն առաջի երանին մենք տեսանք շատ հստակ էր։ Եվ ես բանը գրված է երկու անգամ, մյուսն էլ ուզում եմ կարդամ ու շարունակեք։ Հայտնության գլխի վերջի տունն էլ է գրած դրա մասին։ Ահա Հիսուսն է ասում, անձամբ Քրիստոսը Հովհանեսին ասում է, ահա ես շուտով եմ գալու, երանի նրան, ով կպահի այս գրքի մարգարեության խոսքերը։ Գիրքը, իր խոսքերը, պահողները երանելու են, նրանց երանի է տալի Աստված։ Ես ձեզ մի զգուշացում անեմ ես թեմայով։ Պատկերացրու մի վիճակ, որ Աստված մարդկանց ասում է վայք ես։ Օրինակ Հիսուսը ամենից շատ հրաշքներ արեց Քորազինում, չէ՞, եւ ասում է վայք ես Քորազին։ Աստված իր բերանը բացում է ու այդ քաղաքին վայ է ասում, ծանր բանը սիրելներ։ Վայք ես ասում է Բեթսայդա։ Եթե ուրիշ քաղաքների մեջ այս հրաշքները լինեին, նրանք անպայման դարձի կգային։ Շատ ուզում եմ, որ այս վայերը և երանելիները երանի մեզ, որ այսօր լսում ենք Աստծո խոսքը, հազար երանի։ Հաջորդը շատ հետաքրքիր մի երանի է։ Հովհաննու հայտնության 14-րդ գլուխն է։ Այս տեղերը երևի մեզանից էլ լավ գիտեք, բայց հետաքրքիր է հիշելը, ամփոփելը, սրանց մասին խոսելը։ Ու երկնքից մի ձայն լսեցի, որ ասում էր ինձ, գրիր, այսուհետև երանելի են այն մեռելները, որոնք տիրոչմով են ննջում։ Եկեղեցին, երբ որ մեռելների համար աղոթք անում, հիշեք ինչ ասում, հավատով և սրբությամբ ի Քրիստոս ննջեցյալ, հավատով և սրբությամբ ի Քրիստոս ննջեցյալ։ Այստեղ վերևից եկող ձայնը մեզ ասում է, այսուհետև երանելի են այն մեռելները, որոնք տիրոչմով են ննջում, Քրիստոսով ննջողները երանելի են։ Այո, հոգին ասում է, որ նրանք հանգստանալու են իրենց աշխատություններից, նրանց գործերը պիտի հետևեն նրանց, նրանց հետևից գնալու են նրանց արած գործերը։ Ես նենց այղե, որ ես մարդկանց ջուր եմ տվել խմելու, մի անգամ էլ կոֆե, լրիվ անծանոթ, ինչ չեմ ճանաչել, ոչ էլ մի բան։ Եվ ես մտածում եմ, որ այդ կոֆեի վարձը կարա իմ ու ջեմայի մեջ կիսվի, բայց այդ ջրի վարձը հաստատ իմ վրա է մնալու, հաստատ այդ երկու բաներից վարձք եմ ունենալու, բայց խի այդքան քիչ։ Այդ գործերը գնալու են մեր առջևից, և մենք ինչ գործեր են կարևոր գնալու ենք։ Ուրեմն մենք տեսնում ենք, այս բարի գործերը բարձրանում են վերև, սրանք բարձրանում են Աստծո գահի մոտ, և սրանք վարձատրման, փոխհատուցման ողորմություն ու շնորք են ունեն մեզ վերապոխելու, վերակերտելու, հատուցելու։
Ես բանի մասին մի հատ տեղ էլ կարդամ ու մի բան պատմեմ։ Հայտնության գրքի վերջի գլուխն էլ շատ հետաքրքիր բան է ասում դրա մասին։ Ահա ես շուտով եմ գալի, իմ վարձը ինձ հետ է, յուրաքանչյուրին հատուցեմ իր գործերի համեմատ։ Մի հատ գիրք ենք պատրաստել, երևի Փետր Վարին կհրատարակվի, ուզում եմ բոլոր, եթե ժամանակ գտնեք կարդակ, մի հատ մարդ ձեռքը տանում է գրպանը, ասում է, ինչ կա գրպանումս, ձեռքիս մեջ։ Ես ընկերը ասում է, մեր լեզվով եմ էլ է ասում, ոտենց չի գրած ընդե, ասում է, 200 դրամանոց, ասում է, ճիշտ է, շատ մեծ գիտնական աշխարհի ամենամեծ գիտնականներից մեկն է, ասում է, դու հավատում ես, որ ես քեզ չեմ խափում, որ 200 դրամանոց է բռիս մեջ, հա, ասում է, ասում է, հեսա քո հավատքը փուչ կսարքեմ, բացում է ձեռը, մարդը տենում է 200 դրամը, ասում է, էլ քո հավատքը ինչը, չկա, դու հիմա տեսնում ես, էլ ինչին ես հավատում, ուրեմն երբ որ երկենք գնանք, մեր հավատքը փուչ ալնելու, մենք աչքերով աստծոն ենք տեսնելու, կենդանի աստծոն, նրա քաղաքը, նրա թագավորությունը, նրա անսահման ողորմությունը, սերը ու դատավոր ամենակարող աստված լինելը։ Այդ ժամանակ ինչ է ասում աստծո խոսքը։ Աստված վարձքը իր հետ է, նա ամեն մեկին պիտի վարձատրի իրեն գործերի համեմատ։ Ուրեմն, սկսվելու է մի հատ ուրիշ փուլ մեր կյանքի մեջ։ Այդ փուլը կամ այդ դարաշրջանը կոչվում է գործերով հատուցման դարաշրջան։ Եվ որ Աստված մեզնից ամեն մեկից պիտի հաշիվ պահանջի մեր կատարածների համեմատ։ Որ իրագինց պիտի ասի, այդ տղա, դու հավատում ես հավիտենական կյանքին, հա, ասելու եմ, Աստված ջան, անկեղծ հավատացել եմ, բախի չես մեկին սառը ջուր տվել։ Ինչի ես հաց ուտելուց քո բարեկամներին, ազգականներին, ծանոթներին, մտերիմներին կանչե, ինչի անհավատներին չես կանչե։ Եվ եթե կանչել ես մի բաժակ ջուրը, դու պիտի վարձատրվես։ Իմիջայլոց ես հետաքրքիր գաղտնիք ասեմ ջրի մասին ու ավարտեմ։ Առաջ, երբ որ մենք փոքր էինք, դպրոց էինք գնում, մեզ ասում էին, ջուրը բոլորս գիտենք ինչ է, H2O, մարդը խմի մի տասոր կմեռի, ջուրը էդ ինչ է։ Հետո երբ որ մտածեցինք, մեծացանք, մեզ ասեցին, այդ H2O-ն սենց մոտենում է իրար, կպնում են իրար, ինչ է, 100 կամ 1000 անգամով բազմապատվում է, դա կոչվում է ջրի մոլեկուլ, այդ ջուրն էլ խմես, մի 20-30 օրում կմեռես, ինչ է ջուրը, ջուրը շատ լուրջ բան է։ Մի օր ես անաստված ժամանակ բան եմ կարդում, գիտական հոդված, ռուսական թերթերում էր, ամսագրում էր, այդ մարդն ասում է, որ դուք ամպրոպից, անձրևից հետո դուրս եք գալի, ոթ եք շնչում, դուք հարյուրավոր սնունդներ եք ընդունում թոքերի միջոցով, այդ արդիս չի բերել, ասում է, մեր գիտական հետազոտությունները տենց ցույց տվին, ուրեմն այդ օդը, որ կայծակը խփում է, ինչ որ իոնացնում է, եսիմինչ, տարատեսը բնույթի սնունդ է կերում, ես ես վերջերս դրա համար ինչի մտածեցի, այդ օթերից հետ շնչում ենք, մենք մաքուր օդ շնչում ենք, մենք մաքուր ջուր խմում ենք, շատ հետաքրքիր բան է։ Եվ ես բանը մեզ տեղափոխում է մի հատ ուրիշ աշխարհ, Աստծո թագավորությունը։ Աստծո թագավորությունը դրսի եկած բաներով չի որոշվում, սիրելիներ, Աստծո թագավորությունը մեր սրտի մեջ է։ Եվ Աստված ուզում է, որ այդ թագավորությունը օրեոր ընդարձակվի, օրեոր տարածվի, օրեոր մեծանա, օրեոր այդ կնոջ թթխմորի նման ընդարձակվի մեր հոգին, շունչը,
միտքը մարմինը ընդգրկի իր թագավորության մեջ։ Տերը թող մեզ ողորմություն անի, Տերը թող մեզ երանելին երանելի դարձնի, որպեսզի թագավորության մեջ մտնելուց արժանանանք երանություններին, Տերը թող մեզ օրհնի իր փառքի համեմատ, ամեն։